սիրելի հերոստատ։ Բարևձեզ։ Երկիր մեդիայի եթերում Մանձերի կսվի հերոստախաղն է։ Այսօր այս խաղը ձեզ համար կվարեն Ոցման Մաշա եւ իհարկե Նապես Սաշա։ Մենք ներկայացանք եւ հիմա ժամանակը ներկայացնել մեր մասնակիցին, ես գնացի։ Այո, իսկ մինչ Ոցման Լոցման Մաշան հասնի մեր մասնակիցներին, ես այս պահին մի բարդ process պետք է այս պահին անեմ։ Ինչ դուք կհարցնեք։ Ես այս պահին իհարկե այս խաղը լիքի օգնությամբ կպատրաստեմ մի կրծքան նշան։ Ուշադրություն, ահա այս կրծքան նշանը, որտեղ պատկերված է Ոցման Լոցման Մաշայի նկարը, ես կփակցնեմ որտեղ։ Հա, այ այստեղ, այ այսպես, այ այսպես, որպեսզի Ոցման Լոցման Մաշան միշտ լինի իմ կողքին եւ միշտ լինի իմ սրտին մոտ։ Իսկ դուք, սիրելի հերոստադիտող, եթե ուզում եք ունենալ տանը այսպիսի մի սարք, որով կարող եք պատրաստել տարբեր կրծքան նշաններ, այսինքն տարբեր նկարներով կրծքան նշաններ, ապա պետք է իհարկե դիմեք Ruzis Toys խանութների սրա, որը գտնվում է Վարդանանց 5-ի Ա հասցեով, եւ այնտեղից կարող եք ձեռք բերել ահա այսպիսի մի շատ հետաքրքիր սարք։ Իսկ այս պահին եկեք ծափահարությունը ողջունենք Ոցման Լոցման Մաշային եւ տեսնենք, թե նա որտեղ է այս պահին հասել։ Ոցման! Աաա! Ես ներկայացնում եմ մեր մասնակիցների սիրով։ Ես նավապետ Արամն եմ, իմ կողքին նստած է Հրաչե, Հասմիկը եւ Նորան։ Մենք եկել ենք Խանաքեր Զեթուն համայնքի Լևոն Այսյանի համար 127 դպրոցից։ Եւ նավը ինչպես է կոչվում։ Նավը կոչվում է Հայկյաններ։ Հայկյաններ, ողջունում ենք Հայկյանների ազնվին։ Ես մտնում եմ հյուր ազնվին։ Ներկայացեք, Շենգավիթ Տերնիկ Դեմիրճյանի համայնքի թիվ 27 դպրոցը։ Մենք բերնավն անվանել ենք տիր, ի պատիվ հայրենիքաբանության, կրթության և գիտության աստված տիր աստվածին, ինչպես նաև մեր դպրոցում գործող տիր աշակերտական հանրապետությանը։ Մեր նավի անդամներն են Սարգսյան Սաթինեն, Սարգսյան Քրիստինեն, Սայաձյան Լևոնը և ես նավապետս Հարապյան Աստղիկը։ Շատ հետաքրքիր եք դուք խոսում, ողջունում ենք տիր նավի աշակերտականին։ Սիրելի հեռուստադիտող, հիշեցնեմ, որ այսօրվա մեր մրցույթում մասնակցում են Խանաքեր Զեյթուն համայնքի թիվ 127 միջնակարգ դպրոցը Հայկյաններ նավի անձնակազմում և իհարկե Շենգավիթ համայնքի թիվ 27 միջնակարգ դպրոցի սաները իրենց տիր նավի անձնակազմում։ Ողջունում ենք։ Եվ իհարկե, սիրելի հեռուստադիտող, այս պահին ասեմ, որ խաղից առաջ տեղի ունեցել վիճակահանություն։ Հա, դու գիտես։ Եվ առաջինը, հա, ես գիտեմ։ Հա։ Այսօր գիտեի։ Այո, եւ առաջինը խաղը պետք է սկսի, իհարկե։ Հայկյաններ։ Ճիշտ է, Հայկյաններ նավի անձնակազմը, համեցեք։ Մոտենում ենք այստեղ, ավելի արագ ենք մոտենում, տակառիկի խառնում ենք, նետում ենք սառը եւ հայտնաբերում ենք այնտեղ։ 6 Ինչպես է հայերենում կոչվում պատմողաբար ոչ բառացի մեջբերվող խոսքը։ Ա. Ուղղակի խոսք։ Բ. Աննուղղակի խոսք։ Գ. Հեղինակի խոսք։ 15 վայրկյան ժամանակ։ 15 վայրկյան ժամանակ։ Ձեր ժամանակը կամանց, կամանց, կամանց մոտենում է իր ավարտին, եւ ես հստակ քայլերը մոտ ընդունել։ Ժամանակը ավարտվեց եւս մեկ անգամ, ինչպես է հայերենում կոչվում պատմողաբար ոչ բառացի մեջբերվող խոսքը։ Անուղակի, անուղակի խոսք։ Դե հակայո, ծափահարություն է։ Բրավո! Ասում եք։ Մենք ուզում ենք դիր ոցանը մեզ մոտ արա։ Խառնեք տետեք զար։ Եվ 5 6 2 3 4 Որ երկրում է անցկացվելու 2008 թվականի օլիմպիական խաղերը։ Ա. Ռուսաստանում։ Բ. Ֆրանսիայում։ Գ. Չինաստանում։ 15 վայրկյան ժամանակ։ 15 վայրկյան ժամանակ, 15 վայրկյան ժամանակ։ Լալա, լալա, երլա, հեսո հանուշեվա։ Չինգոնսյու։ Ֆինտոնչու։ Ժամանակը մոտեցավ իր ավարտին։ Ժամանակը սպառվել է, ես մոտեմ, ձեզ օրիորդ ասեք։ Մեր պատասխանը Չինաստան։ Դե հայկայո, ծափահարություն է։ Բրավո, նստում է իր առաջ, վարչանում է Հայկյան նավի ազնագած։ Եպ, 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 6 6 2 3 4 5 6
տակառիկին եւ ուշադրություն։ Խնդրեմ ասացեք։ Արդեն անհամություն են ասում։ Ծովահենները։ Բայց դե ոչինչ չեն կարող անել։ Մահացավ։ Շատ լավ է, մահացավ։ Մենք հեռացանք։ Մենք հեռացանք, որտեղ գործ չունենք։ Դու մահացել ես։ Սպասի, ստուգ եմ դնամ իսկականից ես մահացել։ Հայլի մահացել է։ Ինչ լավ է։ Հրաշալի է, Տեր Աստված, ես հիմա միայնակ կկառավարեմ այս կղզին։ Նա ողջ է։ Ոչ, դու միայնակ չես կարավարի այս կղզին ու գիտես ինչի, որովհետև դու դեռ երկար պետք է հանդուրժես ինձ։ Վերցրու։ Հիմար։ Իսկ հիմա բացրատիր խաղի կանոնները։ Մի րոպե, դու ուրախացավ, որ ես մահացել էի։ Դե չէ, հասկանում ես, դա կատակ էր ուղղակի, ես գիտեի, որ դու չես մահացել։ Լավ, դու հուր խաղից հետո կտեսնես։ Սկսում ենք խաղը, ընտրեք ձեզնից երկու հոգի։ Լա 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 Հայ տարում եմ, սկիզ, ուշադրություն։ Այգամեր, ողջունում ենք ձեր անդադարձին։ Ողջունում ենք։ Վերջ։ Շատ է, Հայգամեր, որ դու մարտվեցի։ Սկսում ենք զարը։ Երկու! Որ կենթանու վրա է Քաջնազարը վախից ընկնում։ Ա. Այրուցի Բ. Փղի Գ. Վագրի 15 վարկյան ժամանակ։ 15 վարկյան ժամանակ։ Դուք ունեք պատասխան։ Ունեք պատասխան։ Շատ լավ է։ Ձեր պատասխանն է։ Մեր պատասխանն է Վագրի։ Ճիշտ է, ձեր պատասխանը ճիշտ է։ Բրավո, բրավո։ Երբանի որ Հայկյանն ավի ասակազմը սխալ, չսխալվեց, ուղղակի պարտվեց։ Պարտվեց, այո։ Շախավը շարունակում ենք Տիրն ավի ասակազմի հետ։ Խառնում ենք եւ նետում ենք։ Չեք ուզում իջնեք դավակի մոտ։ 6 Դուք սիրելի Տիրն ավի անձնակազմ գտնում եք։ Շատ լավ է, խնդրեմ մոտեցեք տակառիկին եւ 14 15 10 Ուշադրություն, ով է ռուս հայտնի Իրինա Սլուցկայան։ Ա. Գեղասահորթուհի, Բ. Մարմնամարզուհի եւ Գ. Տարուհի 15 վայրկյան ժամանակ։ Ձեր ժամանակը սպառված է եւ լսում եք պատասխանը ինչ։ Պարուհի։ Ուրեմն ուշադրություն։ Իրինա Սլուցկան ռուս հայտնի իհարկե գեղասահորթուհի, այսինքն գեղասահք է, նա պարում է այն սառույցի վրա, գիտեք, չէ՞, դա ինչ է։ Չմուշկներով նա պարում է այն սառույցի վրա։ Դե ինչ, դուք սխալվեցիք, բացեք թողում եք։ Սխալվում եք, բացեք թողում եք։ Մենք այսպես մենք իսկ դիրը մոտենում է, հա, մեզ արագ խառնում է։ Եվ 5։ 5 Ոցման, ես ինչ եմ տեսնում։ Ես տեսնում եմ, որ հերրվից մեզ մոտենում են ծովահենները։ Փախան, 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 գնացիք քրիքրոպուտենք հետ կանք։ Սիրելի հերրստադիտող, դուք տեսնում եք այս ատրճանակները։ Նրանք մեզ նվիրել է Ռուտիս Թոյս խաղալիքների խանութ սրահը։ Իսկ դու հիմար։ Ես ասացի, որ պատահական կատակեր չէ, բայց դա Վայ, արի բարեշեն։ Ես քեզ չեմ ներում, չեմ ներում։ Լավ էլի։ Դե վերցրու մրցույթը բացատրի, չես ներում ինձ։ Ինչ տոնով ես խոսում իմ հետ, չհասկացա։ Ինչ տոնով կուզեմ կխոսեմ, վերցրու բացատրի, հասկացար։ Երխաներ, դուք շատ լավ հիշում եք, չէ՞, երևի խաղի կանոնները։ Հանգիստ մի քիչ։ Դերում երկու հոգի ձեզնից ընտրեք, որպեսզի խաղան մեզ հետ։ Ա, երկու հոգին ընտրված են։ Եվ այսպես ուշադրություն։ Գնացին։ Ողջունում ենք Տիրն ավի ազնագազմին, ապա ողջունում ենք ձեզ ողջուններով։ Բրավո։ Շատ լավ է, արի բարշենք։ Իսկ երբ որ մենք միասին լինենք, մենք կհաղթենք նրանց։ Ես ուզում եմ, որ դուք միասին կլինեք, թողեք սա, վերցրեք ձեր պարանը եւ հեռացեք ես։ Եվ քանի որ բոցման, եւ քանի որ Հակյանն է նավի անձնակազմը բաց է թողնում, եք էլ դա նշանակում է, որ դի նավի անձնակազմը շարունակում է։ Խնդրեմ։ 3 2 3
Այս պահին կհնչի դասական երաժշտություն և դուք պետք է կռահեք, թե ում ստեղծագործությունն է դա։ Պատրաստ եք։ Այո։ Ինչպես։ Այո։ Դե ուրեմն ավելի համարցակ դասական երաժշտություն մեր եթերում։ Մեր պատասխանը Չայկովսկի։ Սխալը Շտրաուս։ Ճիշտ պատասխանը դա Շտրաուսն է։ Հուսահատվել պետք չէ, խնդրեմ գրավեք ձեր տեղը։ Մենք մեզ մոտենում Հայկյաններն ավիակազմակազմը, որ արագ մոտենում է Դակարին, և 4 Նրան գտնում են մի կղզու վրա, որը կոչվում է գրականության կղզի։ Ուրա! Այսինքն պետք է մասնակցեք գրականության մրցույթին։ Բոցման, լոցման, Մաշան, այս պահին ձեզ կբ... Բրավո, ծափարենք։ 4 2 4 Լավ է, դու կարողացաք հաղթահարել ծովահենների երկրորդ կղզի և այսպես ուշադրություն։ Քանի միլիմետր է 1 սանտիմետրում։ Ա 100 Բ 1000 Գ 10 15 վայրկյան ժամանակ ձեր ժամանակը պետք չէ։ Խնդրեմ։ 10 Դե Հայկյանը ծափարություն է։ Ինչո՞ւ է Հայկյանը բարձանում է տիրն ավիազակ, ասեմ որ արագ մոտենում է Տակարի։ 6 Որ քաղաքում է գտնվում աշխարհի ամենամեծ մետրոն։ Ա. Նյու Յորք։ Բ. Մոսկվա։ Գ. Փարիզ։ 15 վայրկյան ժամանակ։ Ունեք պատասխան։ Ունեք պատասխան։ Ձեր ժամանակ պետք չէ, որ դուք ունեք պատասխան եւ։ Մեր պատասխանն է Նյու Յորք։ Եվ կարող եք ասել մոտավորապես ձեր կարծիքով կամ միգուցե գիտեք ինչքան է երկարությունը։ Գիտեք։ Ոչ, ասեմ։ Անվանումը Subway։ Ուրեմն ուշադրություն։ Ամենամեծ աշխարհի ամենամեծ մետրոն դա գտնվում է Նյու Յորքում եւ իհարկե երկարությունը 1200 կիլոմետր։ Այո, դուք ճիշտ եք պատասխանել։ Ճիշտ եք պատասխանել։ Լավ եք ձեր տեղը խոսում։ 6 Հայկյաններն ավիաանձնակազմը գրականության մրցույթին մասնակցել է, բայց ցավոք սրտի չի մասնակցել երաժշտական մրցույթին։ Եվ այսպես, այս պահին կհնչի դասական երաժշտություն և դուք պետք է կռահեք։ Պատրաստ եք։ Դե ի՞նչ դասական երաժշտություն մեր եթերում։ Նայեք մեր հաղորդումները, որտեղ մեր հաղորդումների երաժշտական մրցույթի ժամանակ կրկնում են 3 կոմպոզիտորների ստեղծագործություն, դրանք են Չայկովսկի, Բեթհովեն, Շտրաուս։ Շատ լավ էր եւ Բեթհովեն։ Ուրա! Շատ լավ է, խնդրեմ գրավեք ձեր տեղը։ Տիրն ավիաանձնակազմը մեզ մոտ է, մինչ խառնել ասեմ, եթե դուք այս պահին գցեք 1 2 3 4, գցեք 4, ապա առաջինը կհասնեք Գանձերի կղզի եւ իհարկե իրավունք կվասակեք անցնելու 3-րդ փուլ։ Խնդրեմ։ 3 Հավասարվում են։ Նավակները հավասարվում են։ Եվ իհարկե Տիրն ավիաանձնակազմը այս պահին գտնվում է երաժշտական կղզում, բայց քանի որ նրանք արդեն իսկ մասնակցել են երաժշտական մրցույթին, այս պահին պետք է լսեն հարց իմ կողմից ուղված։ Ասացեք խնդրեմ, թե հայերենում ինչպես է կոչվում այն բառը, որը ցույց է տալիս, թե ում է ուղված խոսքը։ Աղ։ Խոսք։ Բ։ Ուղացույց։ Գ։ Կոչական։ 15 վայրկյան ժամանակ։ Ժամանակ պետք չէ, դուք ունեք պատասխան, խնդրեմ։ Կոչական։ Դե Հայկյանը։ Բրավո! Շատ լավ է։ Խնդրեմ գրավեք ձեր տեղը։ Մենք մտինք ավիաստակազը մեզ մոտ
Հայկյաններն ավի ազդակազմը որ խառնում ունեցում է սառը եւ մենք հայտնաբերում ենք այնտեղ 6 մեկ ուրա ուրա ես շնորհավորում եմ հայկյաններն ավի անձնակազմին որը ներկայացել է քանաքեր Զեյթուն համայնքից եւ ներկայացնում է քիվ 127 միջնակարգ դպրոցը նա առաջինն է հասնում Գանձերի կղզի եւ իհարկե իրավունք է վաստակում անցնելու 3-րդ փուլ ծափարությունը շարունակվում է այս պահին այստեղ եմ հրավիրում նաեւ Տիրն ավի անձնակազմի ընդհանրեմ համեցեք Ձեր ծափահարությունները շատ գեղեցիկ նկար է եւ Նունե ջան, ահա այս նկարը սիրով եկ նվիրենք այսօրվա պարտված թիմին։ Այսինքն, Տիրն ավի անձնակազմին, որը մեզ մոտ եկել է Շենգավիթ համայնքից եւ ներկայացնում է թիվ 27 միջնակարգ դպրոցը։ Խնդրեմ։ Սիրելի հերոստատիկա, սիրելի երիտասարդներ, բանանիներ, եթե ոչինչ չունեք անելու, համեցեք Գարեգին Ջդեի հրապարակում գտնվող գեղագիտական ստուդիա, որտեղ ձեզ սիրով սիրով ողջուն, Էզելյա Շախարյանցը, ծափահարություններ։ Սիրելի երեխաները, բարձող թիմը դրա մասին գաղափար անգամ չունի, որտեղ սա փոքրիկ վերջային հարցերը, որ ես հիմա կնվիրեմ եւ կբացատրեմ ինչի համար է։ Սա սիրով նվիրում ենք ձեզ։ Ծափարենք, ծափարենք։ Ռուդիս Թոյս խանութ սրահը իհարկե նվիրում է այսօրվա մեր պարտվող թիմին զեղչի քարտեր։ Ծափարենք, ծափարենք։ Կատարեք մեր շրջագայություն Գանձերի կղզից դեպի Խաղալիքների կղզի, իսկ Խաղալիքների կղզի հասցեն է վարձանան 5-ի Ա հեռախոսահամարը, հիշեք 54 57 70, այնտեղ դուք կգտնեք Խաղալիքներ Գերմանիայից, Իտալիայից, Ավստրիայից, Ճապոնիայից եւ ամենակարևորը էկոլոգիապես մաքուր։ Եթե դուք գերազում եք դառնալ հրշեջ, միլիցոներ կամ բժիշկ, այնտեղ բոլոր պարագաները անհրաժեշտ ձեզ համար կան։ Համեցեք մեր խանութ, ողջունում եք։ Սիրելի հերոսադիտո, ձեզ համար, այո, այս պահին ձեզ համար ելույթ կունենա Վաղարշապատ երկի Պարի թատրոնի Սան Աստղիկ Վարդումյանը։ Ծափահարությունները Հերուստախաղն է, ստեսություն։